Հայաստանում նոեմբերին հոկտեմբերի համեմատ սնդամթերքի եւ ոչ ալկոհոլային խմիճքի 2.8% ով ցանկացել են։ Այն հիմնականում պայմանավորվել է մրգի կաթնամթերքի շաքարավազի՝ հյուղերի բանջարեղենի 1.9-ից 20.5% գնաճով։ Օրինակ՝ բանջարեղենի շուկայում արձանագրված գնաճը կազմել է 20.5%, միրգը ցանկացել է 1.9% ով։ Կաթնամթերքի, պանրի եւ հավկիտի շուկաներում եւս ցանկացում է արձանագրվել հայաստանի Հայաստանի վիճակագրական կոմիտեի տվյալներով այս շուկաներում գնաճը կազմել է 2%։ Օրինակ՝ ծուն ամսվ 1 ամսվա ընթացքում թանկացել է 7.1%ով, իսկ ահաշակարավազի շուկայում նոեմբերին հոկտեմբերի համեմատ արձանագրված թանկացումը կազմել է 2%։ Հայաստանի վիճակագրական կոմիտեն գնաճ արձանագրել է նաև ձկան եւ ծովամթերքի շուկաներում 0.5%ով։ Նշենք, որ ալկոհոլային խմիչքն ու ծխախոտը 1 ամսվա ընթացքում թանկացել ելեն 0.4%-ով։ Արմլուր լրատվականը տեղեկացավ նաև, որ հացաբուկ եղենի եւ ձավար եղենի գները նոեմբերին հոկտեմբերի համեմատ աճել են 0.2%-ով։ Փոխարենը նվազել են սուրճի, թեյի, կակաոյի գները 0.1%-ով։ Իսկ մսամթերքի եւ ոչ ալկոհոլային խմիչքի շուկայում գների մակարդակը նախորդ ամսվա համեմատ մնացել է անփոփոխ։